Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերը վաղը կհանդիպեն հայ-ադրբեջանական սահմանին Իջևանի և Ղազախի հատվածում, կողմերը չեն բացահայտում հանդիպման օրակարգը։ Առայժմ հայտնի չէ կմասնակցի արդյոք Հայաստանի վարչապետը Սանկտ Պետերբուրգում ԱՊՀ հանդիպմանն ու ԵԱՏՄ նիստին։ Կրեմլից հայտնել են, եթե Փաշինյանը գա, Պուտինի հետ շփման լավ հնարավորություն կլինի։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը պնդում է, թե վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը Արցախ վերադարձի հարցով Բաքվի հետ բանակցություններ է վարում, Շահրամանյանը դեռ չի արձագանքել։ Լարսի անցակետում դեռ խցանումներ են, ռուսական կողմը խախտումներից է խոսում, Հայաստանի և Ռուսաստանի ներկայացուցիչները առաջիկայում քննարկելու են հարցը։ Փորձելու ենք հասկանալ, թե ինչ է փոխվել կարգավորումների մեջ, որը առաջացրել է այսպիսի վիճակագրության փոփոխություն։ Երևանի քաղաքապետարանը մտադիր է 13 անգամ թանկացնել կենտրոնի ավտոկայանատեղիները դարձնելով տարեկան 160.000 դրամ, նպատակը կենտրոնի փողոցների բեռնաթափումն է, առաջիկայում հանրային լսումներ են լինելու։ Թուրքիան հայտարարել է, որ շաբաթների ընթացքում կվավերացնի Շվեդիայի երկար սպասված անդամակցությունը ՆԱՏՕ-ին։ Ֆինլանդիան պաշտոնական նոտա է հղել Ռուսաստանին, վաղվանից երկու երկրների միջև սահմանային վերջին անցակետը փակելու մասին։